Kristallayn, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Չէ, վերևում է։ Սա 2020 թվականի ԱՅՈ-ի քարոզարշավի նախընտրական բուկլետն է։ Այսինքն այս վիժվածքները, որ եկել էին իշխանության 20 թվին, մինչև պատերազմը, եւ որ նախաձեռնել էին սահմանադրության մեջ փոփոխություն, սահմանադրության մեջ փոփոխություն էին անում ոչ թե որ դրույթները կարգավորեն, այլ ընդհանրապես սահմանադրական դատարանում իշխանությունը զավթեն, այն էլ ինչի համար, որ գիտեին հեսա այս տարվա մեջ պատերազմ առնելու, պատերազմից հետո պիտի կապիտուլյացիա ստորագրեն համաձայնագիր, դա պիտի սահմանադրական դատարանը համաձայնություն տա, որ վավերացնեն։ Դրա համար 5 կազմը սահմանադրական դատարանը գիտեին, որ դա ոչ մի պարագայում չի անի, մինչև պատերազմը այս փոփոխությունը պիտի անեն, որ նոր գնային պատերազմ։ Այսինքն սա պլանավորված գործողություններ էր։ Եվ ինչի նրանք 2019-ին Վահե Գրիգորյանին ուղարկեցին սահմանադրական դատարան, սկսեց այդ արհեստական ճգնաժամը ստեղծել, 2020-ին նախաձեռնեցին հանրակվե, սա էս հանրակվեի, Սանրա հանրակվեի առաջի էջնա, իրանց բուկլետի, ԿՊ-ի, որ ինքը բաժանում էր, հիշում եք, ընդամենը մի աղջիկ մետրոյում ճղես շպրտեց երեսին, մնացածը ստանում էին կարտվին, եւ սա պատկերված էր Հայաստանի Հանրապետության քաղաքացու անտագրի, հպարտ քաղաքացու անձնագիրն է, եւ այս հպարտ քաղաքացու անձնագրում պատկերված է Հայաստանի Հանրապետություն, այն Հայաստանի Հանրապետությունը, որի վրա ինքը ուներ իշխանություն 2020 թվականին։ Հիմա այս նույն մարդը նստել է կառավարության շենքում, մի հատ խաղալիք է սարքել տվել, ես իմ հետ ֆիրմաներ կան, այնտես կտրտում սարքում են։ Ուզում եք անգամ այսպես կանգնել, պարոն Ազերը։ Մի հատ խաղալիք է սարքել տվել, ասում է Հայաստանը էս է, ընդ որում նայեք ինչ հետաքրքիր բան կա։ Սևանն էլ է հանել միջից։ Ես իրականում ես էլ դա չէի։ Ես էլ իրականում դա չէի նկատել, աստորեն ճիշտ ասում, դատարկ եմ ասում։ Եթե դա մեր տարածքնա, չէ՞, թե կարային օրակալով մի հատ կապույտ գույնի սարքեին, կամ ընդհանրապես ոչ մի բան չանեն, եթե կեչուտի ջրամբարը պատկերված չի այս քարտեզի վրա, Ազատի ջրամբարը այլ ջրային տարածքներ պատկերված չեն, Սևանը ինչի՞ է այս ձևով պատկերված, այն էլ հանած մեջից։ Մատը կողի արանքից անե, էլ, այսինքն Սևանը սիրա բռնելու տեղն է, էլ, այն բանը նկարիչ է, այս էլ բանն է, այն իրա մոլբերտն է նկարչական, էլի, արանքի մատը կողի արանքից անե, Սևան չկա։ Հիմա ասում ասա, սա է Հայաստանի հան, պատկերացնեք երկրի ղեկավար։ Դա է, խնդրում եմ ցույց տաք, հիմա ինքը ինչ այդ 5 մարզերը, որ ինքը ցույց է տալու է Լորից, Տավուշից, այս մարզը ծածկ, այսինքն 5 մարզ ո՞նց է տալիս։ Այսինքն հիմա ես ձեզ ցույց տամ մի հատ քարտեզ, որը ադրբեջանցիներն են հրապարակել, դե իրանցը համատեղ է, չէ՞, ամեն ինչը միասին։ Ոչ մի պատահական ոչ մի բան չկա։ Հիմա այսա։ Հիմա նայեք իրա ցույց տված քարտեզից հետո նայում ենք այս քարտեզը, որը հրապարակել են Կարտա Ադրբեջանսկի Ռեսպուբլիկի 18-ից 20 թվականներ։ Ես իրանք էլ հրապարակել, նայեք, էսի Սևանա լիճն է, որ իրա քարտեզում արդեն չկար, մեջտեղով մեր ու գալիս աստեղ, էս Տիգրանաշենն է արդեն, էս բաները արդեն, էս կողմը, այն ինչ որ իրանք պլանավորում են անել։ Այսինքն 5 մարտ գույություն չի ունենալ, 5 մարտ։ 5 մարտ մենակ Հայաստանը մնալու է։ Չէ, առաջին գնում, առաջիկա, այն որ անասուններն ասում են, հեսա 4 գյուղ են տալիս, ու ավարտվում է այս ամենը, չէ՞, բացի այդ։ Հիմա այս քարտեզը Ադրբեջանը համարում է իր պետություն, ու սրա նստածրել է, ասում է հիմա կետած մի հատ մամուլի ասուլիս կանես, հեսա վաղվանից սկսում է ազգային ժողովի նստաբաները, նստաշրջանը, հանդե հարց ու պատասխան առնելու, բնականաբար այդ հարց ու պատասխանի ժամանակ կխոսի, կառավարության գործնական ծրագիրը պիտի ներկայացնեն, այդ ամեն ինչը պիտի իրականացնեն, ահա։ Ես նրան հասել են այս բանին, այս Արցախի խորհրդանի շենքն է։ Չէ։ Մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը եւ ադրբեջանա-թուրքական իշխանության օրոք, ես իրան ինքնա տղենա նկարը, այդ նրան կանդրադառնանք երևի։ Հիմա հանձնարարությունը տվել է, ասում է, որ կեթաս այս տարածները զավզակություն կանես, մամուլի ասուլիս կանես, ազգային ժողովին խոսես, ու ի՞նչ ասում, պատկերացրեք, պետության ղեկավար, որը արդեն 6 տարի երկիրը ղեկավարում է, 6 տարի ղեկավարելուց հետո նստում ասում է, իսկ ո՞րն է Հայաստանի Հանրապետությունը։
Սկսում է ասուլիսը դրանից։ Էս էր անասուն։ Իսկ ո՞րն է Հայաստանը հարավ։ Հպարտ քաղաքացիներ, կենթանիներ, որ դեզ ասեց, հպարտ քաղաքացիներ, դեզից դեզ ինչ, այս է Հայաստանի Հանրապետությունը։ Ոնդ որում սա ոչ թե փաստն է, այլ իրավական տեսակյունից էր սա, որովհետև Հայաստանի Հանրապետություն անունով պետություն ստեղծվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախության մասին հռչակագրով։ Այսինքն որ դու ուզում ես իմանաս թե ինչ է Հայաստանի Հանրապետությունը, պիտի վերցնես այդ պետության հիմնադիր փաստաթուղթը, կարդում ես Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը, հիմք ընդունելով Գերագույն Խորհրդի եւ Արցախի ազգային խորհրդի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշում 89 թվի հրճակումը նոր պետության ստեղծման մասին, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն եթե դու ուզում ես իմանաս թե որն է Հայաստանի Հանրապետությունը, որտեղ պիտի կարդաս, ասում է 87 թվի սովետական հանրակենն էլ ինչա պարզում, արա այդ հանրագիտարան գրողն էն էլ, արա հետաքրքիր մարդ էլ, արա ասում ես գրում եք նորմալ, պարզում է 29800 էլ չի, ադրբեջանցիներն ասում է բանակցությունների ժամանակ ինձ ասեցին, որ 29800 չի, 57 կիլոմետր քառակուսի ինչի բազար էլի, այն դու բազարի թուրքա չէ, ինքը գխարտերը գխի գնացե բազարան, ասում է Ալիևն, ասում է ինչքան է երկիրդ, 29800, ասում է ինչ մի 57 կիլոմետր քառակուսի, 1000 կիլոմետր քառակուսի էլի չի, բազար են անում էլի, ու ինչա դա ինչերա կատարվել, օրը մի բան խոստովանում է, ասում այնտեղից որ եկա, այնտեղ քարտեզներ էր դրած այդ հոկտեմբերի 6-ին, որ պիտի Պրահայում ստորագրեին, հետո ես եկա հյուրանոց, զանգեցի Հայաստան իմ աշխատակազմ, ասեցի մի հատ հայկական սովետական հանրագիտարանից Հայաստանի մեկի Ադրբեջանի տարածները մի հատ նկարեք ինձ ուղարկեք WhatsApp-ով, էլ իմաստից մեկը գնաց է հանրագիտարանը բաց է, ասես WhatsApp-ով նկարը ուղարկեք, տարանը ասես պարոն Միշել, տեսել է ինչ եմ քթե 87 պարոն Միշել սովետական հանրագիտարանը խղճանջանել, այնտեղ է խառնվել իրար, ասենք սովետական հանրագիտարան, բա դեպի 29800 տարածքային ամբողջականը, հետո պարզվում է չէ, հասկանում եք մենք ինչի հետ գործ ունենք, պետություն որը հստակի իր անկախության հռչակագրով իր տարածքները ֆիքսել է, իր զորքը տարել կանգնացրել է այդ տարածքների վրա, որը որ անկախության հռչակագրով ֆիքսած է, դա մի հատ էլ անվտանգության գոտի է ստեղծել դրա շուրջ, սա եկել է այս ամեն ինչը հաստատ շնամուն հազարավոր մարդկային զոհերով, միլիարդավոր դոլարների նյութական վնասով, հետ էլ ասում եք գիտես ինչ, էս է մեր հայրենիքը, հիմա էս է, բայց կդառնա, էսի չի ասում, բայց հասկանում ա, որ էս էլ բանն է, էլ մի թող Արտաշեսն, Արտաշեսն դեպտի լեր, էս մի ձեռնաբռն է, էս ա մնալու է, էս էլ ինչքան ասենք կառավարական ամառանոցից մինչև հանրապետության հրապարակ, եթե կառավարական ամառանոցում խմի քնի, լուսը բացվի, նստի 2 միլիոն դոլարի իր Մերսեդեսները, Լեքսուսները, 18 թվականի իր անտրողները, 21 թվականի իր անտրողները, դուք բոլորը մարդակեր եք, հայրենիք ուտող եք, Հայաստանը կտրող, փրտող չէ, բոլորը իրաց պատասխանատվությունը կարող է գիտեք, բանա, նախնադար է, վեր են գնել։ Ուրեմն էս, ասում է, սա հայրենիք, ասում է, ես իհարկե ասուլիսի համար չէի պատրաստել, բայց բերել եմ, բայց 11 անգամ ցույց է տալել, էսի քանի անգամ, սա Հայաստանն է, սա է Հայաստանը։ Բան ասում, սա չէր ստացել։ Արա, սա խաղալիք է։ Չէր ստացել։ Բա նախկիններից ինձ Հայաստան չէր ստացել։ Սա խաղալիք է, ով է կտրել տվել ձեռը չգիտեմ։ Էսի ո՞նց է Հայաստանը։ Այսինքն Հայաստանը է սա, թե էսի Հայաստանի քարտեզն է, արա, գոնե մասշտաբասա։ Ինքը արա էլ չի։ Ասում է, էսի Հայաստանն է։ Այսինքն սա ո՞նց դարավ Հայաստան։ Մի հատ իսկ կարաս ասես, սա ո՞նց դարավ Հայաստան։ Ո՞նց է որ Հայաստանը սա է, իր ստեղծման հիմնադիր փաստաթուղթով, անկախության հռչակագրով, հիմա սարկնա սա։ Բա որ սա Հայաստանն է, բա դատիվանք ո՞ր է։ Դատիվանք Հայաստան չի։ Բա Արցախում որ 120,000 մարդ իր տանը ապրում էր, հետի որտեղ էր ապրում։ Որտեղ էր ապրում, եթե ոչ Հայաստանում էր ապրում։ Բա ո՞նց եղա որ նա հիմա իր տանը չի ապրում։ Ո՞նց եղա որ դու այդքան հուշարձան, այդքան գերեզման, այդքան դու դեր սեփականություն։ Գիտե՞ք, հիմա այստեղ կնայեմ ու ծիծաղասվա, այ եսի միջի։ Թողես շտամ։ Ես էս հաղթվել, պրծել եմ, դուք սրա դարդը լացեք,
ես եմ թողում առաջիկա ամիսներին։ Ուրեմն ասում եմ, 5 մարտը կառավարության գործնական ծրագիրն է ներկայացում։ Ասում եմ, պետական բյուջեն կազմում է, այս մի խոսքով, մոտ իր ասած թվերով կազմում է մոտարապես 6 միլիարդ դոլար։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Նույն հաջորդ օրը Իլհամ Ալիևը ասում է սա տալի։ Ասում եմ, միայն 44 օրա պատերազմում մենք Հայաստանի զինված ուժերին պատճառել ենք եւ որպես ռազմավար զավթել ենք 6 միլիարդ դոլարի զենք եւ զինամթերք։ Այսինքն Հայաստանի 1 տարվա բյուջեն, որը ինքը համարում է աննախադեպ, որ երբեք դե բյուջեն ամեն տարի աճել է, այնպես չի որ ընդդադրենք 2005 թվականի բյուջեն ավելի պակաս է եղել քան 2004-ին։ Միշտ է ամեն տարի բյուջեն աճել է, հիմա էլ աճում։ Հիմա ինքը ասում աճը ասելա 6 միլիարդ դոլարի, 6 միլիարդ դոլար միայն ինքը 44 օրում այդքանի վնաս պատճառելա մեր պետությանը։ Իսկ այն բյուջեն էլ ինչ անում, դրանց յուրայինները իրար մեջ փող են բաժանում։ 222 միլիարդ դրամ մենակ տվելա իր թիմին։ Պարգևավճար։ Պարգևավճարներ, բա դրանց արել է պարգևավճարը։ Բա աշխատավարձերը, բա ովքեր են աշխատում պետական կառավարման ոլորտում։ Ասում եք, հեսա գնալիա պարգերով փողը բերի ձեզ տա։ Գեցեք կարտով, որ իր փորի համար ու գեղեցում։ Հա։ Կերակ ստացակ այդ 220 միլիարդ դրամից 0 կոպեկ ստացակ դեգեներատներ։ Ասում է, այդ իր նույն ասուլիսի ընթացքում։ Ասում է, որ Ղարաբաղի հարցը վաղուց ասում են լուծված էր, նորից էլի կրկնում են հիմար իրա թեզերը։ Բա որ Ղարաբաղի հարց, ասում են 2016 թվին արդեն պարզ էր, որ Ղարաբաղը երբեք չի կարա լինի։ Բայց ինչի՞ ես քարտեզ։ Ոչ Ադրբեջան, բայց 20 թվին են սարել։ 20 թվին ա եղել։ Բայց դու ես արի, ախ գիտես ինչ, ուրիշ բան որ դա ես արածել, ես ինքը։ Նույն մարդը ոչ կարա, նույն մարդը, բայց ի պատերազմի հետևանքներն ա, չէ՞։ Ընդ որում այն ինչ որ տալիս ա ու շատերել եք սիրելի հայրենակիցներ։ Դեսեք մինչև հիմա մենք ինչ ենք խոսում, ինքը ինչ էր ասում, անկլավ բառներ, չի ասում։ Հիմա անկլավ չկա, չեք նկատել։ Ինչի համար, որովհետև անկլավի դեպքում հարց առաջանում, չէ՞, սերվիտուտը ոնց պիտի լինի, ոնց պիտի գնան, ոնց գան, ոնց պիտի մտնեն, ինքը ամբողջական տարածքներ ա տալի։ Այսինքն Տավուշի մարզից ամբողջական տարածքներ ա հանձնում Ադրբեջանին։ Իսկ այդ տարածքները Ադրբեջանի համար ոչ մի կենսական նշանակություն չունեն, այնտեղ ոչ մարդ ապրել է, ոչ էլ ապրելու է, այնտեղ բերելու են տեղակայեն, առնվազն այդտեղ տեղակայված է Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուս իրան զինված ուժերի։ Մի հատ գոնդ 2000 զինծառայողով բերելու է նստացնելու այդ տարածք, այդ տարածքով անցնում է Հայաստանը Վրաստանին կապող միջպետական ավտոճանապարհը եւ Ռուսաստանից Հայաստան եկող գազատարը։ Բայց քանի որ այսինքն հայրենակիցներ, չէ, սա գազատարը հայտնվեց Ադրբեջանցու մոտ, ի՞նչ անում։ Երբ որ Լաչինի միջանցքի գազատարը հայտնվեց, ի՞նչ արած։ Պայթաստում են, վինտիլը դնում են, փակում են, ու Հայաստանը դառնում է 90 թիվը։ Հայաստան գազ չկա, Հայաստանի էլեկտրաէներգիայի 60%-ը կարծեմ ոչ պակաս արտադրում է Երևանի ջեկը։ Այդ Երևանի ջեկն էլ աթարջի վառում, էլի որ էլեկտրաէներգիա արտադրում։ Այդ գազն է վառում։ Հիմա եթե գազը չէր, էլեկտրաէներգիա չի լինելու։ Հեռախոսները չեն կարա դնենք զայրակային։ Մխրճվել են արդեն Սյունիքի մեջ, եկել են 9000 քառակուսի կիլոմետր արդեն գրավել են, ըստ այդ տականքի բարձունքները վերցրել են, այսինքն ամբողջը թուրքերի ադրբեջանցիների վերահսկողության տակ է։ Այն ուռոդներ, որ ասում էին Արցախը տանք լավ ապրենք, տեսեք այստեղ էր մեր պաշտպանությունը, եւ մենք չունենք այդպես մեծ ամրագրված այստեղ պաշտպանություն։ Պարոն Ղազարյան, մի կարևոր հանգամանք, որտեղ անտակ բացատրվում է, ամենապաշտպանված խրամատավորված մեր հատվածը սա է, ինչ ինքը պատրաստվում է տալ։ Այսինքն մեր պաշտպանական ամենաամուր գոտին 4 գյուղ հասկացողության տակ ինքը վեր։ Հələ մի բան իշ ասեմ։ Ինքը տալիս է, սա նշանակում է Տավուշ գոյություն չի ունենալու, Իջևան նոյեմբերյանը հանձնում, ինչ 4 գյուղ, այ դեբիլներ, ձեզ խաբելա 4 գյուղ, այս